Առաջի քայլերն իմ դպրոցի ճամփին Մի երկարին ծանծանոտ կբացվի այսօր Ուզում եմ հարազատ դառնա Այդ աշխարհը ինձ համար դառնա Դպրոցի մեջ պայուսակը իմ ձեռքին Գեղեցիկ ու նոր ազգեստը իմ հագին Թող երգը ինձ ընկեր դառնա Շփիտը մայրիկիս ինձ հետ միշտ մնա Մենք դպրոց ենք գնում, սովորել ենք ուզում Այս ու հետի գրքում մեծանալ ենք ուզում Առաջինս պլարան, առաջինս ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Առաջինս պլարան, առաջին ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Բայց տիկնիկը իմ սիրուն շատ է տխրում Որ իրեն հաճախ թողնում եմ ու գնում Բայց դպրոցում ամեն մի օր Սպասում են ընկերներն իմ նոր Դպրոցի մեջ պայուսակը իմ ձեռքին Գեղեցիկ ու նոր ազգեստը իմ հագին Թող երգը մեզ ընկեր դառնա Շփիտը մայրիկիս մեզ հետ միշտ մնա Մենք դպրոց ենք գնում, սովորել ենք ուզում Այս ու հետի գրքում մեծանալ ենք ուզում Առաջինս պլարան, առաջինս ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Առաջինս պլարան, առաջին ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Մենք դպրոց ենք գնում, սովորել ենք ուզում Այս ու հետի գրքում մեծանալ ենք ուզում Առաջինս պլարան, առաջինս ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Առաջինս պլարան, առաջին ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Մենք կոչվում ենք արևներ Առաջի քայլերն իմ դպրոցի ճամփին Մի երկարին ծանծանոտ կբացվի այսօր Ուզում եմ հարազատ դառնա Այդ աշխարհը ինձ համար դառնա Դպրոցի մեջ պայուսակը իմ ձեռքին Գեղեցիկ ու նոր ազգեստը իմ հագին Թող երգը ինձ ընկեր դառնա Շփիտը մայրիկիս ինձ հետ միշտ մնա Մենք դպրոց ենք գնում, սովորել ենք ուզում Այս ու հետի գրքում մեծանալ ենք ուզում Առաջինս պլարան, առաջինս ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Առաջինս պլարան, առաջին ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացի դու ինձ Բայց տիկնիկը իմ սիրուն շատ է տխրում Որ իրեն հաճախ թողնում եմ ու գնում Բայց դպրոցում ամեն մի օր Սպասում են ընկերներն իմ նոր Դպրոցի մեջ պայուսակը իմ ձեռքին Գեղեցիկ ու նոր ազգեստը իմ հագին Թող երգը մեզ ընկեր դառնա Շփիտը մայրիկիս մեզ հետ միշտ մնա Մենք դպրոց ենք գնում, սովորել ենք ուզում Այս ու հետի գրքում մեծ
Սեպտեմբերի 1-ն է։ Մեզ համար դպրոցական վերջին սեպտեմբերի 1-ը։ Շուտով ես էլ կիմանամ, թե ինչքան է շրջանավարտները։ Ես էլ կհասկանամ ու կզգամ շրջանավարտների զգացմունքները, հոգսերը, թախիծը եւ ուրախությունը։ Շուտով ես էլ եմ գրելու շրջանավարտի կրծքանշանը, ու ինձ ու դասընկերներիս համայել է հնչելու դասամիջոցներին սկսվող եւ ավարտվող, բայց արդեն խորհրդավոր, նշանակալից ու զգացմունքային վերջին զանգը։ Տարիներ շարունակ նստելու հաշվել ենք, թե քանի օր է մնացել վերջին զանգի, բայց այս տարի նստելու ու հաշվելու ենք, թե մեզ քանի օր է մնացել իրար հետ հետաքրքիր ժամանակ անցկացնելու։ Համոզված եմ, որ այս տարի բոլորս էլ կանհանգստանանք, երբ հասկանանք, թե ինչքան կարևոր էր մեզ հարազատ դարձած մեր հին տեղը, մեր սեղանն ու աթոռը, որոնց համար միշտ վիճում էինք։ Հենց այս տարի է, որ հասկանալու ենք ուսուցիչների տված գիտելիքներն ու նրանց չարչարանքները։ Հենց այս տարի է, որ հասկանալու ենք մեկս մյուսիս, քանի որ սա մեր դպրոցական վերջին սեպտեմբերի 1-ն է։ Չեմ հասկանում, ինչու են բոլոր այս զգացմունքները հայտնվում հենց 12-րդ դասարանում, թող բոլորը լինեն 8, 9, 10-րդ դասարաններում։ Պատասխանը հետևյալն է. սա վերջին սեպտեմբերի 1-ն է, վերջին դպրոցական հուշերի ու ապրումների ժամանակահատվածն ու վերջին դպրոցական դասամիջոցները։ Ճիշտն ասած, չէի ցանկանա նորից գալ դպրոց, սովորել տառերն ու թվերը, բայց կուզենայի, որ 12-րդ դասարանն ունենար իր առաջին ու երկրորդ շրջափուլերը, որպեսզի առաջինում բոլորս մի լավ զգանք, պատկերացնենք, թե դա ինչ է, իսկ երկրորդում այլևս չտխրենք, այլ շատ ուրախ լինենք։ Այնպես տոնեն, ինչպես կտոնեին այն մարդիկ, որոնց տղաներն անփորձանք բանակից վերադարձել են տուն, կամ աղջիկներն անվճար ընդունվել են բժշկական համալսարան։ Առաջին զանգ։ Զանգ, որի ղողանջները դեռ երկար կհնչեն իմ ականջներում։ Զանգ, որը նոր կյանքի սկիզբ է հանդիսանալու։ Առաջին զանգ։ Այս բառերն ասելով արդեն դողում եմ հուսմունքից։ Դողում կարոտին կանչից ու առաջին դուսուչուհուց փայլող աչքերի անմար կրակից։ Սիրելի փոքրիկներ, այսօր մուլտֆիլմների ու հեքիաթների գունագեղ աշխարհից տեղափոխում եք մի ավելի լուրջ ու բազմազան աշխարհ։ Եվ մենք, ձեր ավագ ընկերները, օգտվելով ավագի կոչումից, նախ շնորհավորում ենք ձեզ այս կարևոր տոնի առթիվ, ապա օգտվելով ավագի կոչումից ձեզ հանդնում ենք առաջի զանգ կրծքանշանները։ Շնորհավոր ձեր սեպտեմբերի 1-ը։ Յաննա նկարում եմ, Յաննա, նկարում եմ։ Նկարում եմ, լավ նկարում եմ։
Լսել եմ, որ թիվ 2 դպրոցում գրեի կարդալ են սովորեցնում, ուսուցիչները շատ են աշխատում ու բոլորին գիտուն դարձնում։ Ինքնիկների սիմվոլար հրաժեշտ եմ ես տվել, որովհետև դպրոցում ուզում եմ լավ սովոր, բայց խոստացել եմ նրանց, ինչ որ այնտեղ սովորեմ, անպայման հետ կգամ տուն և նրանց հետ կփոխանցեմ։ Ողջույն հյուրեր մեր սիրելի, մեզ մոտ տոնը գիտեք էլի, անհամբեր ենք մի քիչ դարձել ու տարվել ենք մեծացել։ Իմ լավ սեպտեմբեր, ես քեզ սիրեցի, ասում տատիկի դու ոսկեզնոց քեզ հետ բերել ես սովորածություն և հեքիաթայի գույներու ու բոտ, արևից ու սածվար քո դեմքից, զարդարել ես մեր հողը բարևա, 10 նորարայջան առել ես ուսի, և մեզ զիզամբյուղ բերել ես ահա այդտեղ ծեր խաղող, բացել ես դուր ճոք անտար ու այգի կոպերտ խուսչինով, գույներին հագև արծիածան, իմ լավ սեպտեմբեր, ես քեզ սիրեցի, աշուն տատիկի դու ոսկեզնոց, չէ որ այս առատ բարիքից բացի, կատած որպես կանչում ես դպրոց։ Կանչի շուկով զանգ դպրոցի է մեզ բոլորս իր մոտ կանչի, բոլորս ուրախ կգնենք սիրով, լավ սովորելու թանկություններով։ Ձերի դպրոցում է երկով տուն անգան արազատ մեր փոքրիկ հոգուն, զանգերիդ ներքով իմանան ու քոջեմ մասլան։ Մետրոպոլիտենի ես թորմի կանլիդ մետրո մաշտաշ մասենց ասել ծերեր խոգերը մոտնավոր ճապի ահին ես կինը մասենց աբր արբարներ իմանուն արտարտիգ իմանց չատվոր կյանքին ճամփին ես կագմտորը չկաշի պապին Երեք էր պատահաբար մտացա մտայր սեղաններ լուր ու տատարկը փողոքեցի ինձ այսպես Դիմար մեկ չարծանդեբեր սոկնեցի, իսպես պարում ես ինձրա մի անգամից երկուզի։ Մեկն է նրա կողքի շարքից տխուր տնքած ու ճրած։ Աշորդիկը հեզոր մեջքից փիղ նկարեց ու գնար։ Ձեզ նախշել են գերիչա, սկինդվել են գագարատ, պասը պարեսարիչա, չարաչիչիտ տղաներին, չեմ հանդիպել բազապես, բազներով սեղաններին, ճանաչում եմ նրան ես, և թող լսի կուսրիչին ընկեր դարձած ձեռքը չար, անկարգները տարեվերջին կպատիժվեն անպատճառ։ Մենք կոչվում ենք արևեր Sabor
Մայուսակը իմ ձեռքին Եղեցիկ ու նոր այս կեստը իմ հագին Թող երկը մեզ ընկեր դառնա Շփիթը մայրիկից մեզ հետ միշտ մնա Մենք դպրոց ենք գնում, սովորել ենք ուզում Այս ուղեջի գրքում մեծանալ ենք ուզում Առաջինս տարան, առաջին ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացին ու ինձ Առաջինս տարան, առաջին ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացին ու ինձ Մենք դպրոց ենք գնում, սովորել ենք ուզում Այս ուղեջի գրքում մեծանալ ենք ուզում Առաջինս տարան, առաջին ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացին ու ինձ Առաջինս տարան, առաջին ուսուցիչ Առաջին անգամ այսօր ժպտացին ու ինձ Եկամ մեկը սեպտեմբերի, որ գիտության սերմը բերի, մեր ուղեղին պարարել, կինոչի ոլորտ ամեն մեկին, գիտությունն ամսկիտ ուժի, իմաստության տասնոք ուժը, կարդաս էդ դիր եղիր ուշին, ետ են տասնովոտ գիտություն, դա քո կանգնան վերջոսող, քո գալիքն է աղանձոսող, գիտությունն է կամքի ետ է, պարտվում է նա ով տգետ է։ Ահա հնուց եկած ասկը գալիք ջունի տգետ ասկը դպրոց եկար եղիր ուժիմ նոր սխանտուր մտի դուժիմ կեծե մեկը սեպտեմբերին իմաստության սերմը բերի Բացում եմ քո դեմ եւ մի ողջ աշխատ տանում եմ քեզ հանդի ու ծովի գիրք քեզ համար դատում լույսի ճանապարհ քողեկից այդ ես եմ գիրքը Ոչ մի օդաչուր ծիր չի բարի, թե որ չկարդային ոսկե գիրքը, ես տարել ուսին մարդուն քաջարի, մարդը օգնականը, այդ ես եմ գիրքը։ Արմաման արած քեզ հեկատանգին, դանաման կին նարվերով լիքը, նախար չպտնես, սիրելի մանգին, նախար դիսկական, այդ ես եմ գիրքը։ Երկու թևն եմ ու անկեղերը շազանք բարնեմ սիրիրին մանգին թերքին շտա քոլամկերը ադես եմ Ես դասագիրք եմ, իս դու աշակերտ, ես պետք է լինեմ շարունակ քեզ հետ, դասի ժամանակ պետք է խոսեմ, միտքդ իմ լսով միշտ լուսավորեն, լավ ժամանակդ մի վատնիր ուզուն, գիրք ու տետրակդ միշտ բայի մակուն, ամեն ինչ պարզ է, դե լավ, այսուհետ ես քեզ ուսուցիչ, դու ինձ աշակերտ Իմ լավ դասագիր, սիրուն դասագիր, խնդրում եմ ասես, ինչու դու այդպես Ես հետ նստած երկար ժամերով, բացվում ես սրտանց, խոսում ես սիրով, իսկ ինձ հետ անմիտ կմկմում ես դու, խոսքը բերանից ծանծմում ես դու, ուզում եմ ես էլ քեզնից հատվանել, ես էլ սովորել և արտասանել, իմ լավ դասագիր, խնդրանքս լսիր, ինձ հետ էլ այդպես ճպտալով խոսիր։ Դպրոց կամիջին հայրիկ է ձեր կսարը եմ դասագիրքը, գույներ պեսպես մի կավլիքը, եշացեցի իմ դասագիրքը, ահա իմ ազատ սուրպաժենիքը, ոչ չէ տալիս իմ դասագիրքը։ Սեպտեմբեր եկավ մենք պայշաբնեցինք, մակապարտեզ ավարտա դեպի դպրոց գնացինք, երկու ծիծա միացան, Գյանուս խողանջի, արևի պերմեր շեպտա մեր ուսուցի ճանաչի։ Իմ դպրոցը լույսի շող է, քաղցը ժպիտ հույսի դուր, ծաղկին նստած փայլող թող է հոգու ավատ սրտի հուն, իմ դպրոցը ամուր ձերք է, ամուր թիկուն քաջի զոր, սրտից եկածանուժ երկ է բարի մաղթանք բարի լուր,
Իմ դպրոցը մտքի ճիճը արեգակ է մի համար, երազի պես պարզ ու ջինջը ամեն ինչ է ինձ համար։ Ողջույն քեզ, ողջույն, Սեմպեն Բենյազան, մանկան վնջություն, պատամուն պետրանքու անուջայնավիշ, կամոտ կանչի և արդ պրակ։ Setemberi,